արդեն մոտ 10 րոպե ուշանում է հանձնաժողովի նիստից, մի քանի րոպե սպասենք, որից հետո մինչև գործընկերը տեղավորվի, համեցեք։ Հարգելի գործընկերներ, օրակարգի նախագիծը բաժանված է, առաջարկում եմ հաստատել օրակարգը, ովքեր են կողմ։ Դեմ ձեռնպահ չկա, օրակարգը հաստատվեց։ Օրակարգի առաջին հարցն է կառավարության կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված ապրանքային նշանների մասին, օրենքում փոփոխություն և լրացումներ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծերի փաթեթի երկրորդ ընթերցումից առաջ նախնական քննարկման և եզրակացություն ներկայացնելու մասին հարցը։ Այս հարցով հիմնական զեկուցող է հանդիսանում Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, բայց էկոնոմիկայի նախարարի խնդրանքով զեկույցը կունենա նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյանը։ Պարոն Գևորգյան, մինչև հիմնական զեկույցին անցնելը խնդրում եմ բացատրեք, ինչու եք գլխադասային հանձնաժողովի նիստից ուշանում, այն էլ այն դեպքում, երբ արդեն մենք ընդառաջել ենք և զեկուցող է փոխվել, և ամբողջ հանձնաժողովը, թվով 6 պատգամավորներ, փորձագետներ և աշխատակազմ, մի ամբողջ աշխատակազմ սպասում է ձեզ, համեցեք։ Հարգելի նիստը նախագահ, հարգելի պատգամավորներ, փորձագետներ, աշխատակազմ, նաև լրագրողներ, ներողություն եմ խնդրում ուշացմանս համար, ուշացմանս պայմանավորված էր նախարարական կոմիտեյում իմ հարցի զեկուցմամբ, և քննարկումը բավական երկար տևեց, մենք սկսել ենք քննարկումը ժամը 2:30, ենթադրելով, որ 4-ին արդեն վերջացրած կլինենք, բայց այդ մի հարցը պարսվեց, որ ավելի քան 1-1.5 ժամ քննարկվեց, և դրա հետևանքով որոշակի ուշացա, հայցում ձեր ներողամտությունը։ Պարոն Գևորգյան, սա, եթե ես չեմ սխալվում, չեմ ուզում մենք ֆիքսվենք այս հարցի վրա, բայց արդեն, եթե չեմ սխալվում, երկրորդ դեպքն է ձեր մասնակցությամբ, որ տեղի է ունենում, խնդրում եմ հետ այսու էկոնոմիկայի նախարարությունում դերաբաշխում այնպես արեք, որ նախ չգրվի ուրիշ զեկուցողի անուն, ուրիշ մեր գործընկեր զեկուցի, որովհետև փաստաթղթա շրջանառությունը այդպես է գնում։ Եվ երկրորդը, ճիշտ է, ես տեղյակ եմ եղել նախարարը զգուշացրել, բայց կարելի է ի սկզբանե այդ ամենը կազմակերպել։ Եվ երկրորդ, եթե դուք նախարարական կոմիտեում հարց ունեք զեկուցելու, խնդրում եմ այնպես վերաբաշխեք, տարբեր տեղակալներ կան, որպեսզի մենք այս խնդիրը չունենանք տեխնիկական։ Շնորհակալություն, անցեք զեկույցին։